Բելգիայի հայ համայնքի հանգանակած գումարներով մինչ այդ օգնություն է ցուցաբերվել զոհված ընտանիքներին Գյումրիում և Սիսիանում։ Բելգիայի հայ համայնքը հնարավորությունների սահմանում ցանկություն է հայտնել աջակցել Թալիշից տեղահանված առավել ծանր կացության մեջ հայտնված 9 ընտանիքին։ Ապրիլի 11-ին համայնքի կողմից այնտեղ կազմակերպվել էր երաշտական երեկո, որը նվիրված էր Ղարաբաղին, միասնության և ժողովրդին օգնության, որտեղ կատարվել էր դրամահավաք, և փորձում այդ դրամահավաքը այս դեպքերի հետ կապված օգնել։ Կընտրվել էր 10 ընտանիք, բայց 9 Թալիշից պաղստական և 2 ընտանիքի, մեկը զոհված, մեկը ծառայող ենք բաժանը, դառնում է 11 ընտանիք Ղարաբաղում։ Յուրաքանչյուր ընտանիքի փոխանցվել է 500 ամերիկյան դոլարին համարժեք դրամ։ Գործընթացը շարունակվելու է, ասում է Մհեր Մարգարյանը։ Թալիշցիներին ուժ է տալիս հայրենակիցների հոգատար վերաբերմունքը և այն փաստը, որ իրենք մենակ չեն բաժին հասած արհավիրքի դեմ։ Համոզված են, հպարտ Թալիշը կրկին իր գիրկը կառնի տեղահանված զավակներին։ 22 տարվա ընթացքում, որ կարողացել ենք վերականգնենք Թալիշը 92 թվից հետո, զրոյից վերականգնել ենք, ապա եթե նորից հնարավորություններ, պայմաններ ստեղծվի գյուղի վերականգնման հարցում, եթե այն ժամանակ 22 տարվա մեջ ենք ստեղծել, ես գիտեմ, թե մեր շրջապատը այնքան հայությունը մեզ ոգևորում է, որ 2 տարվա ընթացքում կարող ենք նույնը ստեղծել և գնալ նորմալ մեր բարևոք կյանքով ապրել։ Գոհար Ուստամյան, Բենի Ղարախանյան, օր